Արդեն հայտնի է, որ դեկտեմբերին կայանալի կարտեր ընտրություններին մասնակցում է 11 ուժ։ Ծանոթ եք արդյոք մյուս ուժերի ներկայացած ցուցակներ եւ այդ առումով ինչպիսի ընտրություններ եւ քարոզարշավ եք կանխատել։ Անկախ ուժերի ներկայացվածությունից մենք մեր քարոզարշավի տրամաբանությունը, այսպես ասած, չի փոխվում։ Մենք իրականացնելու ենք ծրագրային քարոզարշավ, մեր ծրագիրն ենք ներկայացնելու ժողովրդին։ Անձամբ ինքս առաջադրվել եմ TV3 ընտրատարածքում Մալացիա Սեբաստիա ռեյտինգային կարգով, շատ ավելի շեշտ դնելու եմ իմ քարոզարշավի վրա, որովհետև ցուցակում լինելու եմ չէ կամ 181-րդ համարը, այնպես որ շատ ավելի շեշտ դնելու եմ իմ անձնական քարոզարշավի վրա։ Այդ որոշումը կայացվել է ձեր 181-րդ դնելու միայն այն պատճառով, որ դուք ռեյտինգային ընտրակարգով կարողանաք ձայներ հավաքել եւ այդպես պատգամավոր դառնաք։ Այդ որոշումը չի քննարկվել անգամ, դա քննարկումից դուրս է եղել, դա այդպես պետք է լիներ, իմ ուղղում դա նստվածք ուներ, մեր թիմի մոտ դա նստվածք ուներ, որ մենք սրանով ցույց ենք տալիս մեր մոտեցումը ԽՑԲ, հա, խնամի ծանոթ բարեկամ ասվածին։ Մենք նախկինում տեսել ենք հանրապետական իշխանության օրոք ինչպիսին է եղել ԽՑԲ-ն, ինչ ազդեցություն է ունեցել, որ բացառապես իշխանության մոտ կանգնացան նախագահի, վարչապետի շրջապատը, ինչպես է հարստացել, պաշտոններ ունեցել, եւ սա մեր մոտեցումն է ԽՑԲ-ին, այնպես որ դա չի քննարկվել։ Ես պետք Պարտական ընտրակարգով բավարար ձայներ հավաքեք պատգամավոր դառնալու համար չեք հրաժարվելու մանդատից։ Իհարկե, ամեն դեպքում կուսակցությունը ինչպես որ կորոշի, բայց կարծում եմ կուսակցությունը, գնահատելով իմ աշխատանքը այս 7 ամիսների ընթացքում, այդպիսի որոշում չի կայացնի։ Իդեպ նշեմ, որ մոռացա Նշեցիք քնամի ծանոթ բարեկամ, հա, այդ հայտնի միջոցի մասին, սակայն վերջին օրերին շատ է քննարկվում, որ օրինակ Արագածոտի մարզում այլ կարծիքներ են եղել, քաղաքացիական պայմանագրի կուսակցության մի խումբ ներկայացուներ, այլ մարդկանց են տեսել ցուցակում, բայց Սուրեն Պապիկյանի ընկերները կամ իր հայեցողությամբ է ցուցակը կազմվել, դա չի խոսում քնամի ծանոթ բարեկամ այդ միջոցով։ Ոչ մեկի հայեցողությամբ ցուցակները չեն կազմվել։ Եվ նորից եմ ասում, խնամի ծանոթ բարեկամը կարծում եմ արդեն իմ առաջադրումով, իմ ցուցակի տեղով պետք է որ այլևս շահարկումների առիթ չդառնա։ Ինչպես տեսնում եք, այժմյան գործող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից 5 պատգամավոր կա, որ այժմյան գործող պատգամավորներ են, նրանցից 4-ը ցուցակում անցողիկ տեղերում են, բավականին լավ դիրքերում են, միայն ես եմ, որ նախավերջին տեղում է։ Դրանով կարծում եմ ամեն ինչ ասված է։ Խոսեցիք, որ այն ուժերի քանակ, ովքեր մասնակցում են ընտրություններին, եւ այդ ուժերը չի ազդելու քարոզարշավի տրամաբանության վրա, բայց օրինակ Ալեն Սիմոնյանը օրեր առաջ իր ելույթում նշել էր, որ ինքն իր քարոզարշավի ընթացքում քարոզելու է, որ պետք է այնպես անել, որ հանրապետական կուսակցությունը չհայտնվի խորհրդարանում։ Դուք եւս քարոզարշավը միգուցե այդ տրամաբանությունը։ Դա Ալեն Սիմոնյանը խոսել է իր անձնական քարոզարշավի մասին, ես իմ անձնական քարոզարշավի ընթացքում չեմ այդ մոտեցմամբ գնա, հակակարոզ անեմ, ես շատ ավելի կքարոզեմ ինձ, քան կհակակարոզեմ ուրիշներին։ Եվ իդեպ ասեմ, ամբողջությամբ ընդունում եմ նաև պարոն Սիմոնյանի որոշումը, իդեպ քաղաքական process-ներն, ով ինչպես ճիշտ է համարում ըստ տեղայինքի, հա, միգուցե պարոն Սիմոնյանը գտնում է, որ այ առաջին ընտրատարածքում, 4-րդ ընտրատարածքում պետք է շեշտը դրվի դրա վրա, իսկ ես համարում եմ, որ 3-րդ ընտրատարածքում շատ ավելի կարևոր հարցեր կան, 3-րդ ընտրատարածքի ընտրողները արդեն իսկ բացառվում է, որպեսզի հանրապետական կուսակցությունը ձայն տան։